աջակցել դիմորդներին մասնագիտական կողմնորոշման հարցում։ Երևանի պետական համալսարանը անցկացնում է մարզային օրեր նախագիծը։ Այն ուսանողական խորհրդի նախաձեռնությունն է, գաղափարն առաջացել է հեքեթոնի ժամանակ։ Մարզերի դպրոցականները հենց իրենց քաղաքում դպրոցում համալսարանի մասնագետներից լսում ծանոթանում են կրթական ծրագրերին։ Ավտոբուսները ապրիլի 16-ից տարբեր քաղաքներում էքսպոների միջոցով ներկայացնում են մասնագիտական փաթեթները։ Սա ոչ միայն հնարավորություն է տալիս ապագա դիմորդներին հասկանալ, թե ուր կարող են ընդունվել, այլև իրենք կարողանում են առաջին ձեռքից ինֆորմացիա ստանալ, թե որ մասնագիտությունն իրենից ինչ է ներկայացնում, հետագայում ինչ հեռանկարներ կարող են ունենալ այդ մասնագիտությունը ձեռք բերելու ընթացքում եւ ինչպես կարող են ընդունվել այդ ֆակուլտետներ։ ԵՊՀ օրեր մարզերում նախագիծը առաջին անգամ է իրականացվում, կավարտվի մայիսի 13-ին։ Ընտրել են յուրաքանչյուր մարզի երկու խոշոր քաղաք, ընդհանուր 19 հանդիպման վայր։ Մասնագիտական խումբը արդեն եղել է 7 մարզում։ Գեղարքունի, Կվայոց ձոր եւ Սյունիք այցերով կամփոփեն հանդիպումների շարքը։ 5000-ից ավելի դպրոցական եւ դիմորդ արդեն ծանոթացել է կրթական ծրագրերին։ Հարցադրումները շատ են, հիմնականում ինչ հեռանկար է բացում տվյալ մասնագիտությունը աշխատաշուկայում։ Դիմորդը ոչ թե ծրագրի անունն է հավանում եւ ընդգում է ծրագիրը, կրթական ծրագիրը, որտեղ այդ անունը դուր է գալիս, այլ կոնկրետ հետաքրքրված է ինչ պիտի դառնա այդ կրթությունը ստանալուց հետո եւ ոնց պիտի իգացվի աշխատաշուկայում նաեւ։ Ինչպես նախորդ, այս տարի ևս Երևանի պետական համալսարանը ունի 59 կրթական ծրագիր, փակել են մեկը, բացել նորը՝ ադրբեջանագիտությունը։ Նախորդ տարի մեզ մոտ կար կրոնագիտություն, նաև ունենք կրոնական զբոսաշրջություն, այս տարվա համար կրոնագիտությունը փակել են, կրոնական զբոսաշրջությունը մնացել է։ Դիմորդների թիվը այս պահին հասնում է 3000-ի։ Ընդունող հանձնաժողովի պատասխանատու քարտուղարը նշում է, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ թիվը էապես ավելին է։ Ուսման բարձերի փոփոխություն չի եղել։ Առավելագույն վճարը իրավագիտություն կրթական ծրագրի համար է 1 միլիոն դրամ, նվազագույնը տարեկան 500 000 դրամ բնագիտական եւ հումանիտար ուղղություններում։ Այս պահին 9 կրթական ծրագիր կա, որում դիմորդների թիվը չի գերազանցում 5-ը։ Ընդհանուր առմամբ հոսքը այս տարի բնագիտական ֆիզմատուղությամբ մի քիչ ավելացել է, հիմնականում այն ուղություններով, որտեղ տարկետման իրավունք արդեն կա այս տարի, կառավարության որոշմամբ այս տարվա ընդունվողների տրվում է տարկետում որոշակի կրթական ծրագրերով։ Տարկետումը վերաբերում է 6 կրթական ծրագրի՝ ֆիզիկա, ռադիոֆիզիկա, միջուկային ֆիզիկա, նանոֆիզիկա եւ առաջատար տեխնոլոգիաներ, երկարքի նշանակության տեխնոլոգիաների ֆիզիկա եւ քիմիա։ Դա միայն անվճար ընդունվողների համար է։ Հետագայում կախված առաջադիմությունից վճարովի անցնելու դեպքում եւս տարկետումը պահպանվում է, իսկ կրթական ծրագիր փոխելու կամ համալսարանից հեռացվելու դեպքում ուսանողը զրկվում է տարկետման իրավունքից։ Վահե Դավթյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։